zaten niet snel. Alleen de charge van denk. Ze hebben niet gehaald. Es ankam octavo manken zo die taxis was dan niet toen haast zijn na. Oh, we willen dan niet hard zijn na. Nu dat ik dan, de na hamas, met die Jessica ben. Mandom. Ja, dat is. Es pahine rebuni varchakan sarjanu mai. Ես փոքր գարաժի նման Երևանը շփականտն է։ Տածքը հետաքրքիր է, մեր մոտուրից ծեվի այդ կտեր տածքը։ Այստեղ լի որից ծեվի։ Շատ իրեն ես ամեն։ Աշխարհն աշխարհով դու քո տրոլեյբուսով ալես։ Այսօր տրոլեյբուսների օրակու համար ալեք։ Ես հավանաբար եմ դնալու
Անգամ մեքենան փոքր է, 4-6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 -
ասած, չորրորդն էլ դեռ չունենք։ Իմ համար մեկ էլ շատ չտայ այդ կայարանի արցանը, որ Սասունցի Դավիթ կայարան արցան այդ տարածքը, մտքով այդ գնան 11 տարի, շատ շատ ավելի պարկն է, էլի ալեքսը։ Սիլվայի հետ հաճելի ժամանակ անցկացրինք։ Հա, Սիլվայի Արտյոմի հետ, հա, Արտյոմի հետ, չէ՞։ Հա։ Բայց մտածում եմ Սիլվանը կգա մեր տուն։ Կգա, գալույա։ Նա կտրպի։ Լավը։ Հրանը ծապային
ma niečo nekala, ano, my sme došli s tým hent čana partneri. Polo fete v metkere schare čana partneri šat. Gortzere s aveli šat. Ič hape sa v síru tegače. Eke lenk gazale čaka ja. Mekenan dic kavori. U genank. Ինտեղ Ալեքսիս ջուրախում եմ, ինքը խառնա, ես միշտ օգտվել եմ այն սովորական տաքսիներից, տնից տուն չէ, հիմա երեկվա նստելուց, գործանել, դնելուց, շփվելուց հետո, մի խոսքով գործը հասավ նրան, որ Ռոբերտն ասում է, չէ, միանգամից գնացեք տանից տուն հարցը, այդ տաքսով. Ես ասում եմ, դե գիտեք, էլի իմ համար գնալը ոչ մի խնդիր չի, ասում եմ, չհակաց ճառեցի, որովհետև զգացի արդեն անիմաստա, ու եթե անկեղծ ես չեմ սիրում պատկերացնում եք, խոսքի մի քաղաքի մի ծայրա մասը դեպի Երևան լինա, վարորդին հարցրի, ասում եմ, մյուսը որն է, ասում է, առաջի մաս, ինչ-որ դեպի են կողմ, մինչև Արտաշատ տանով խճուղին, համարվում է ծայրա մաս, պատկերացնում եք, մյուս ուղևորն է, ըլներ օրինակի համար է տեղից, ու կլներ տեղը տեղին շրջակայություն Երևանը, բայց ոչ տապող մարդու համար, բայց թե փարքացու 11-ին դուրս եկանք մտածելով, որ մենք այսօրն անցնանն են, Ալեքսի դասերով մի քիչ կտնենք, վաղվա համար կպատրաստվենք ու մեր գործերը ոչ մի բանից չի դուժի, որովհետև էլի հենց այնպես չէր, մենակ քեֆ ուրախության էիր գնացել, չէ, ունեի նաև թղթաբանության գործ, որը այսուհետ որոշել եմ շատ գործերս թողամ կադրից դուրս, որովհետև զգում ես, որ վերջը էլի պետք չի այդպես, ու իմ համար ավելի լավ էր այդ թղթաբանությունը, որովհետև ժամանակ պահանջող գործողություն է, մի խոսքով, այնտեղ խոշոր եղջերավոր կենթանիներ է տեղափոխում մեքենա, ու իրիկունը վայելեցին երեկոյան Երևանը, ասելով, խոսալով, իր մեններ սարքեցին, որովհետև իրանք էլ էին գալու Ստեփանավան մեր հետ միասին, այն էլ պլանները փոխվեցին, եղանակը ուրեմն Մանուշակիս մոտ երկրորդ օրը, որ մնացին, լավ, ոչ թե անձրև սելավ եկավ, ու այդ խառը անձրևը փչացրել էր, թրչել էր դիմատատիկիս չրերը, ու արդեն էլ չեղավ, որ իրար հետ գային, իրանք էլ պետք է մեր հետ գային, հիմա մեր պայմանավորվածությունը այդպես էր, հիմա սպասենք չորանա, ու իրանք գտան դեպի մեզ, բայց չեք պատկերացնի, ես ինձ ինչքան լավ զգացի, ոգևորված, ինչի չէ նաև շոյված, որ քանի օր հետո իրանց տանը նշեցին իմ ծնունդը, նվերը ստացա, հաճելի նվեր, որ իրոք մարդիկ Ռոբերտը իրիկունը տուն եկավ, Կիևյան տորթ էր բերել, ասում է, բա իմացար ինչ եղավ, ասում եմ ինչ եղավ, ասում է, ես քո համար եմ բերել, ես տորթը քո ծննդյան տորթն է, մի խոսքով ասեցին, փոխացին, ծիծաղեցինք, մեղքս չթաքցնեմ, ես ինչ շատ լավ զգացի, մի ուրիշ բանա, որ քո ոնց այվ որ ես քոն տարբերությունը դնում եմ, դու կարծում եք ինչի ես տարբեր եմ, 20 տարի անց է, տարբեր եմ, որ իրանք է լսեն ու լավ զգան, մի ուրիշ բանա, երբ որ մերս, հերս, հորքուրներս, մորքուրներս, թե պետ ես հորքուր չունեմ, վայորումի են, իրանք իմ համարը, բայց որ ամուսնուս կողմից են, արդեն համաձայն եք իմ հետ ցանկացած իս համար է, դա հաճելի է, էլի մարդիկ կան, որ վերջ է, էլի
kalktığım en dam çen uzaması dam estomen kontey mod mod sayt dam hentten sedasım hem ayo amen martu het unem im şehvelu tarberarde im şehman barere nuin barere nuin voto nuin dimelatevo çem şehvi asenk im zanot het im balekan het u çem şehvi nayt ondayn martakos ստվման շանկացած ադեկվատ մարդ, այդքան է դիտակցի ու ես այո սիրում եմ, որ եթե իմ էջում եմ տեղադրում ասում եմ սրտիկներս, հարազատներս, բարեկամներս, բայց եթե մտնեմ ենքես, ընդեղ գիտենք, որ միանում են մեզ ցավոք սրտնայվ ազրբարաններից, էլ դրանց ոնց ասես սրտիկներս, անուշներս կամ հարազատներս. Երևանից ես կոմ եղանակը տեսնում եք, որ ցավով է, ցուրտ է ես կասեմ, քամի ու արդեն պատկերացնում եմ, որ Ստեփանավան տեղը-տեղին ցուրտ է, ուրեմն երբ որ նստեցինք տաքսի, ես պայուսակներից համար էի անհանգստանում, որովհետև ունեի և գնում արած, և Մանուշակիս կողմից նվերը ստացած պայուսակ, և հիմատատիկս էլ տվեց, որ փոխանցեմ, բայց փաստորեն այնքան լավ ստացվեց, որ ես չեմ սիրում էլի, որ ասում են, բա այ շատ այսպի ես բերել, ես ինչի բերիր, ես ոմ են կոմ, լավ էր մեքենայի մեջ 3 հոգով էինք, 4 նզներ, արդեն կարավնիկը խնդիր էր ես, ես ջրից այնը ինձ գրավեց, ուզում եմ խմեմ, հասկանալու համար համով էր, թե չէ, չէ, մեր Ստեփանավան ջուրն ու ջուրը, մեր ջուրն ու ջուրն է, ենք էլ մասիվի ջուրն է, շատ, շատ համով, ինձ մի անգամ գրառում եմ գրել է, գառնին էլ է համով, որ ճիշտ ասած ասեմ, գիտես, մենք Մանուշակի հետ գնացինք ռեստորան, սուշի կերանք, հետո մնացածը վերցրեցինք, ես ասեցի Մանուշակ ծրջա, կարամ ես տամ ես տատիկին, ինքն էլ ասեց դուր բալաս, էդ էլ ինչի տենց որոշեցինք, ուրեմն դե գիտենք, որ գնում ենք մի տեղ հատ ստելու, մնացածը կարողանում ես քո հետ վերցնես, Մանուշակն ասեց, վերցնենք Ալեքսի սիրում է կուտի, հետո գնացինք մի ուրիշ ավելի հաճելի տեղ, տեղ էլ հավես ժամանակ անցկացրեցինք, ու երբ որ արդեն երեկոյան կողմ էր զբոսնում էինք, ասում եմ Ալեքսի սուշին ուտելու ես, Ալեքսն ասում եմ, չեմ համաճան, ես այդքան դե բոլորս էլ ցավոք սրտի գիտենք, որ Երևանում մարդիկ կան, որ փող են վերցնում, վերցնատիկներ կան, Մանուշակին ասում եմ, կարելի է, որ ես տանք էլի, ես տատիկին, ինքը սենց շպտած ավեսով, ասում է իհարկե Անահիտ, ու ինքին կարեքցին 6 տատիկին, տատիկն իր անդավ ստաց, մենք էլ մեզ ավելի կավուստացին, որով հետը իրով արժե էլի, Մանուշակս ասում է, այդ ինչ լավ մտածեցիր, ասում եմ դե նախորդորն էլ էինք վերցրել, երբ որ գնացել էինք մացարել ռեստորան, ի դեպ ասեմ շատ շատ համար էին պոդկաստ չափին շատ, խորդ կտամ գնակ ու չեք փոշմանին, ընդեղից վերցրեցինք, իրիտունը մինչև ժամը 4-ն էր 5-ն էր, մենք զրուցում էինք, աղջիկներով մեզ լավ էինք զգում ասած Մանուշակից, բայց հաջորդ օրը հասկացանք, որ այդքան երկար չենք մնալու, քանի որ ամենքս մեր գործերն ունեինք,
մենք սաված չենք դիմավորել մի քիչ չտենք քնելու ու դրա համար այդտեղ արդեն հերթը Ալեքսներ Ալեքսն ու Արեքն շատ շատ էր ու մենք ավելի լավ ստացանք որ դիտատիկի համար կարողացանք մի շատ մի ճիշտ նշան բան բացանենք ես ինչից ողջունեցի վերցրետ ու ասամ ապրես բալա դրանից լավման դիխովքը ամեն անցնելուց ես տաղավարը դուրս շատ շատ կավիսա շատ սիրում ձևով սարկացա ամեն դեպքում տպավորություններս շատ էմոցիաներս շատ շնորակալությունս ու երախտագիտությունս առաստված շատ Երևանից դնում եմ դեպի Ստեփանավան իմ չքնաղ լորի իմ բնակավայր իմ տուն իմ ոնց ասեմ իմ տուն ու հույս ու հավատի այսպես ասած ձգող հանջող կենտրոն իմ լորի եկավ շանակեր մեր ճանապարը երեխ հետան բարով խերով եկանք հասանք տուն այ սակներս տեղավոր են այ սակները գույնեին սիրունա չէ մեկ սա ուշտակ Երևանը ոնց համեր ես չի ջրել ծաղիկը ուր մրայլ սառը ցուրտ լորին լա ինչքան ա ցուրտ ազի Ալեքս ջան արի ջուր բերես սանգակին ջրի էլի այսքան բան առաջ գնանք դեպի տուն ու դեռ չեկած հարևանը սանգելա վլոգս տեսել է ասմաննա տանն էս արդեն ասում եմ ես 5 րոպեից կհասնեմ հիմա այդ բաժակով Ալեքս քանի որ արդեն հասել եմ մի հատ սուրս չտնեմ գնա չխոմ ես այս անգամ ձեր հետ չենք սրտում հարևան ուս հետ սրտելու շատ քլոր օտարես չէ Արի մի հատ էլ տար Ալեքս ջան։ Հետո կսրուցենք։ Ահա, սիրելի մեր ջան։ Այստեղ ես իրավիճակն եմ, հարևանուհուս ցույց է տվել նվերներս։ Ուրախացանք, շփվեցինք, քննարկեցինք, սենց հավես բաներ։ Ու ուրիշ գործերով ընկա, հետո սուրճը քիչ թվաց, գիտեմ ասելու եք Անահիտ, շատ սուրճը վնասակար է, էսա էնա էնա, բայց ասել եմ չէ, մաքսիմում 3, էս պետք ալնի իմ 3-րդը, ու երևի թե հերիքա, որովհետև մաման էլ որ գա, ինքը առավոտներն ա սուրճը սիրեմ, իրիկունը շատ շատ հազվադ է, որ կարողա խմենք։ Այդ կան բան, հիմա ուզում եմ մի հատ սրճենք, ու անչվենք
Sorti. Պատրաստվենք վաղվան, վաղվա դասերին, գործերին, մի խոսքով այդենց բաները, տավովին ապցևի, ծրտեցներ մոտ, տպավորությունա, որ այս տավին բոլայա, անձրև էլ կգա, բայց թե հետա, աշուն ենք դիմավորում, դրա համար էլ տենց, տա Երևանը սառը լորին, բայց մի ուրինա ես իմ լորին շատ շատ եմ սիրում, շատ շատ եմ սիրում, չապի շատ, ինչ վերաբերվում էր էստեղի հետ կապված, անելիքներս բոլորը վերջացրել եմ, հիմա համուզում եմ գնամ, մի երկու գնում առնեմ, ընտեղ հացա, լավաշ, միսկ, բանջարեղ են, համել, վաղվա համար, ոնց հասկացել եմ, անեքսանք առողջ ապրելակերպի դասենանը մու պատկերացնում եք պիցա են սարքելու, առողջ ապրելակերպին պիցա, դե եկեք էդ խնդիրը լուծենք, բայց թե էտա, ու գնամ խանութ, տեսնեմ ինչ եմ առնում, ինչ չեմ առնում, հելա տեսնեմ գոգնոց, գլխարկ, գտանի, կանի, հավես գտնի, հետաքրքիր գտնի, մի խոսքով, առավոտը ավելի լավ կհասկանա, ինչ անեմ ու ոնց անեմ, այստեղ արդեն մի հատ եմ սրճեմ, ալյամ, ալարջան, հանմա, ես ասեմ վայբերով զանգի, ալեքս, Վայբերով տատին զանգի, թող ես նկարեմ էլի, ստեղ զանգը զանգի հետևից հակալիս, բայց ես ուզում եմ սուրջը սխմեմ, դուսկան խանութ, գնումները սանեմ, կոկորդս կերում ամի տեսակ, որ տեսնենք, զանգը մեզ Ալեքս ջան, ինչ ենք անում, ուրեմ ընդ ես զարմացել էի այդ առողջ ապրելակ երբը, ոնց են ասում նոր առարկայա, մեր ժամանակ ինձ թվում է աշխատանքի ուսուցում, հետո դարավ տնարարություն, չէ, այդ առարկային փոխարինող ինչ-որ թե տենց մի բանա, բայց պաստոր են հավես դասա, երեխեքը հավացում են, կնուլ, կնար, կմասը պատրաստում, ու լավա, ծնողներով էտ ենք կնարկը, որ հասկանանք ինչ ենք անում, ոնց ենք անում, հիմա մի հատ սուրջ խմենք, երևի թե գնամ դուս, թող Ալեքսը խոսը, արդեն հարց փորձենա, գնանք բիսետկա, հայտնի դարձած ասաց Լիլիթիս, մի հատ սրջեմ, հեն, դու սել է կայլ է հոնգիշտում,
Essence. Surte streci. Davareci. Հիմամի հատավես ով սուրջ ենք, տանելու եմ, սուրջ ունեմ, տեսնեմ, թե կաղան, կաղան, թե չէ իմից, եթե չստացվի, ուրեմ պիտի գնեմ, որովհետև առանց սուրջի, այդքան էլ անհնար չի, բայց ցանկալի չի, ույ, նայում եմ, բակիս խոտին հլանդեղ նայեք, ով կասի, որ երկու անգամ հնձել ենք տվել, ու ինձ հետաքրքիրա ընկույզի վրակա, թե ոչ, լավ ասի չէ, Երևան արդեն նամանավան դրասիա այդ տարածքը սիրում են, չէ, մարդիկ ընդեղ պարկերը դնեն, իրանց ընկույզները վաճառեն, ու գնորդներն էլ գնեն, երևի թե արդեն կաման ճամանակնա, որ այսպես ասաց թապվին, բայց թե սկզբի համար հելավոր մակրելա պետք, հնձելա պետք, որ հետո կարողանամ հավաքեմ, համել մակրությունը տեղը պահեմ, տենց։ Ուրեխեք ճան, ինչ լավ առնեմ, երբ որ մի գործ ես անում կոլեկցիվ, ու այդ գործը թավեսով առաջագնում, դրանից մի միայն ուրախանալ կարելի ա, մի աչկսան ընթատ հեռախոսում, նայում եմ, հետևում եմ, հելատեսնեմ ով ինչա, որ ընթանուր հայտարար եկանք մեր երեխեքին հետաքրքիրիք մի էլի, այսօր մի տեսակ սուրջ է իմ համար շատ շատ քիչ ալնեմ, բայց թե ես երորդն արդեն, էլ վերջ, էլ սրանից են կոմ էլ, եթե մարդ ես, մեկ էլ տեսարմամ անուզեց, բայց ինքը միշտ առավոտներն ուզում, հաճույքով նստում ենք, իրար հետ խմում ենք, ինքն իրա գործին ա գնում, ես էլ տանը մնում իմ գործերին, բայց վաղը իբր թե գնալու էի հոնքերի շտկման, մի տեսակ կասկացում եմ դժվար վաղը, շատ դժվար, որովհետև այս ենց հրթականությունով հրթ կանգնած են գործերս, այդ կան բան, սուրտի տակը չեմ խմում, քանի էլ ավելի չի ցրտել, քանի էլ ավելի չի մտնել, սիրելիներս, մի հատ ուրեմն, հատ հասկանանք ով ինչ անում, ու տեսնեմ որտեղ ենք միանում, ահա, տունը մեկ էլ, գնումներ ենք արել, ուրեմ, հասեմ գնել, ու մի հատ ծմերու, մի քանի կտուր խոզապուր պիցան պատրաստելու համար, մի հատ հյութ, այսպիսի երջիկ, և այս մյուսից, հիմա պատրաստում եմ հնդկաձավար, լոլիկով ծված է, հելը մի հատ ասեք, որ ամենահամովների շատքից լոլիկով ժված է նա, ու շատ շատ էր ասենք չէ սիրում, լոլիկով ժված է,
մենք որ մենք շատենք սիրում հաճախակ լոտ պատրաստում եմ, հիմա ընտրիկ պատրաստեմ, սպասեմ մաման էլ գա, ու տեսնենք էլ ինչ ենք անում. Այդքան ասում ես կոսպոլես yes պատիվ